Արան Հոխիկյան, դուք կարիք չունեք մեզ համոզելու, համախմբելու կոչ անելու։ Մենք արդեն համախմբված ենք, պարզապես դուք ընդամենը մի հատ կողմնորոշվեք, ինչ եք ուզում, ինչպես եք ուզում, մենք պատրաստ ենք։ Այսինքն մեզ ավելորդ կոչ անելու կարիք չկա, պատրաստ ենք։ Այսինքն դուք չեք կուսակցականներին հրավիրում եք, ասում եք կուսակցական, ապա կուսակցական է, երբեմն ասում եք ապա քաղաքական է, մենք ամբողջությամբ բոլորի սահմանից ասում եմ, ձեր պայքարի ընդհանրապես այս չարիքի կառավարության դեմ պայքարող ցանկացած առողջ ուժի կողքին ենք։ Ընդհանրապես, եթե կոնկրետ առաջարկներ ունեք, կոնկրետ ձևակերպեք։ Մենք պատրաստ ենք այսօր հենց մեր ֆրակցիայով էլ գանք, մասնակցենք։ Դուք պատրաստ եք դրան։ Եվ կգանք, այսինքն կարիք չկա տպավորություն ստեղծելու, թե մենք կուսակցական խաղեր ենք տալի ու չենք մասնակցում ինչ-որ շարժմանը կամ այս իշխանությունների դեմ պայքարը։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սողոմոնյան, ուղղակի արձագանք եմ, ներողություն Սաղաթելյան, ներողություն եմ խնդրում։ Ես ինչպես նշեցի, հիմա էլ եմ կրկնում։ Եթե յուրաքանչյուր քաղաքական ուժ լինի խորհրդարանական եւ արտախորհրդարանական, եթե պատրաստ է առանց իր առաջին դեմքերին հատուկ փիառելու, ներկայացնելու, եթե պատրաստ է գալ եւ մտնել այս շարժման մեջ որպես ազգային շարժում, ապա մենք պատրաստ ենք միասին քայլել։ Այսինքն դուք մեր շարքերին եք ուզում, բայց ոչ ղեկավարներին։ Ոնց հասկանան։ Կամ միասին գալիս են, կանգնում են, պայքարում են, նախկին, հին, նոր եւ այլ չկա, կամ հասկացեք ինչ եք ուզում։ Այսինքն շարքերը թող գան, մեզ օգնեն, բայց ղեկավարները թող չգան, որովհետեւ իրանք նախկին են։ Եկեք այս հարցը սրանից հետո խոսանք, բայց ուզում եմ նորից մեր հանրությանը տեղեկացնել նախորդ հայտարարված մեր դիրքորոշումը, ով այս իշխանությունների դեմ իրոք անկեղծ պայքարում է, մենք իրանց հետ ենք եւ մեր համար առաջնայինը մեր երկիրն է, մեր հայրենիքը եւ ստեղծված իրավիճակից դուրս գալը։ Ստեղ որևէ կուսակցական եւ այլ բաներ չկա։ Շնորհակալություն, հաջորդը Լարիսա։ Բարև ձեզ, ողջունում եմ նաեւ հաջորդ նախորդների պես այս միջոցառումը։ Եվ քանի որ շատ բան է ասվել, ուղղակի կուզեմ մի քանի միտք առանձնացնել, որ կարող է եւ այլ լիցք պարունակի։ Ես ուզում եմ նախ եւ առաջ նշել, որ զինվորից բացի մենք բոլորս ենք տանուտվել այս պատերազմը։ Տանուլ են տվել նախկին եւ գործող իշխանությունները, տանուլ են տվել գիտությունների ազգային ակադեմիան, տանուլ է տվել փիլիսոփան համալսարանը պետական, տանուլ է տվել փորձագիտական համայնքը եւ քաղաքական կուսակցություններն են տանուլ տվել, տանուլ եմ տվել ես, անձամբ ես։ Եթե այս գիտակցությունը մենք չունենանք, մենք չենք համախմբվելու։ Նրանք, ովքեր գտնում են, որ մենք պատերազմ ենք տանուլ տվել, այս գիտակցությամբ պետք է միավորվեն։ Որն է գլխավոր արգելքը, դժվարությունը, որի հաղթահարումը պարտադիր է, որ մենք կարողանանք դրան գալ, դա այն է, որ մեզ մոտ քաղաքական նորմալ խոսույթը փոխարինված է ժխորով, իսկ այդ ժխորում դժվար է գտնել հաճախ ճշմարտությունը։ Գիտեք, միավորման մի փորձ, առաջին փորձերից մեկը եղել է Արցախում 20 թվականին, երբ այնտեղ ստեղծել են միջկուսակցական բյուրո։ Կուսակցությունները դեն են դրել բոլոր կուսակցական բնույթի բոլոր շահեր, գաղափարախոսություն եւ այլ, եւ բոլորը լծվել են հայրենիքի փրկությանը։ Տեսեք, ես շատ եմ հարգում Հոխիկյանին, պարոն Հոխիկյանին եւ մյուսներին, որոնք այստեղ ասել են եկեք միացեք մեզ, այդ եկեք միացեքը մի կետից պիտի բխվի, մի տեղից պիտի, մի ամբիոնից պետք է դա, որտեղ բոլոր արդեն միացած պիտի լինեն։ Եվ դրա համար մի այդ նույն փորձը, մի կուսակցական բյուրոյի փորձը ես առաջարկում եմ, որ մենք գանք եւ գիտեք այդ դեպքում չի լինի, թե եկեք միացեք մեզ, կվերանան բոլոր հարցերը։
Այժմ մի երկու խոսք սահմանազատման եւ սահմանագծման մասին։ Ուրեմն նախ ուզում եմ ասել, որ Ադրբեջանական Հանրապետությունը միջազգայինորեն ճանաչված իրավական իմաստով ճանաչված սահմաններ չունի։ Չկա որևէ մի փաստաթուղթ միջազգային փաստաթղթերի մեջ, որտեղ նրա սահմանների մասին խոսք գնա։ Դրա համար Ադրբեջանը ոչ թե հաճախ սովորաբար ասում էր, հիմա լեզուն փոխել եմ քիչ, Ադրբեջանի միջազգայինորեն ճանաչված սահմաններ, իրավունքի անունը այնտեղ չկա։ Իսկ ճանաչումը քաղաքական ակտ է, ճանաչումը իրավական ակտ չէ, եւ Ադրբեջանի եւ մյուս հանրապետությունների կապակցությամբ միջազգային ընդունված փաստաթղթերում խոսքը ոչ թե այնտեղ սահմանների ճիշտ գերտման մասին է խոսքը, այլ այդ պետությունը ճանաչելու մասին։ Ըստ էության դա դեֆակտո ճանաչման, դրանք եղել են դեֆակտո ճանաչման ակտեր։ Պատահական չէ, որ այստեղ հիշատակված դեկտեմբերի 16-ի Եվրոպական համայնքի կողմից կազմակերպված արտգործնախարարի նախարարների մակարդակով կազմակերպված ուրեմն հանդիպման ժամանակ ընդունել են փաստաթուղթ, որտեղ թույլ խոսվում է նաև վիճելի սահմանների մասին, ակնարկում են իրենք, որ այդ սահմանները նաև վիճարկելի են, բայց մենք չենք օգտվել դրանից, մենք չենք կարողանում այդ փաստարկները տեղը բերել եւ օգտագործել մեր օգտին։ Հիմա չենք կարողանում, բայց այդ փաստը այդ բոլորը մեզ մոտ կա։ Ընդ որում, երբ մենք գնանք դեպի միջազգային կամ միջազգայինորեն ընդունված հայտնի փաստաթղթեր, բայց մեր տրամադրության տակ որոշակի փաստաթղթեր կան, Ադրբեջանի տրամադրության տակ չկա, մեր տրամադրության տակ կա։ Դա Կարսի պայմանագիրն է, Կովբյուրոյի որոշումն է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակումը։ Սրանք իրավական իմաստով տարբեր փաստաթղթեր են, բայց ժամանակին հնչեցվել են, խորհրդային տարիներին ճանաչվել են, եւ ուրեմն խորհրդային իշխանությունները նույնպես հետևել են այդ, ընդունել են այդ փաստաթղթերը, բայց ես պետք է ասեմ, որ այստեղ մեծ գործ կա կատարելու, որովհետեւ Կովբյուրոյի մասին մենք պետք է ուրիշ լեզվով խոսենք, որովհետեւ Կովբյուրոյի որոշումը այլ որոշում է իր բնույթով, իդեպ չընդունված որոշում, Կովբյուրոյի որոշումը չի ընդունվել, ամսի 4-ին ընդունվել է քվեարկությամբ, 5-ին չի ընդունվել, ուղղակի փակել են նիստը, հայտարարել ու փակել, չընդունված որոշմամբ մի մարմինի, որ իրավունք չներ այդպիսի որոշում կայացնելու։ Վերջապես, կա փաստաթուղթ մեր տրամադրության տակ, դա Հայաստանի և Ադրբեջանի